Алло, барев, здесь, барев, здесь, алло. Здесь этот каркин. Рятап, рятап. Завтра вы без нули. Бильце, прямикой. Эфир, ми, ви. Есть. Урых, я терю мем, ишпес, мишт. Но если хосу век шат, рятапагуин. Теман, рятапагуин. Я вайс орва теман, навиваце, барин, Սփյուռք хаюцана. Айо, Սփյուռք, Սփյուռքин. Բայց ինչ իմաստով, ասենք, ասենք մեր հայտնի կարկարու ներկայացուցիչները, ասենք, սփյուռքահայության բաներ են, Քիմ Քարդաշյան, Սերժ, Թանկյան, բանային դեն, Բիլզերյան, բանման այդ, ուզում եմ իրանց դիմել, բաց նամակ գրեմ ձեզ, ասենք, դուք ինչ եք անում, դուք ինչ եք անում, այո, աչոն ջան, դու, Քիմը, Քարդաշյան, ինչ ես անում, ինչ եմ ասկանում, այդ քամակդ ում համար ես մեծացրել, ինչ ես ուզում ապացուցել, ասկան, ասին, Քյոմուր գյադու հետ ամուսնացալ, բաժանված, յանիմ ինչ ես ուզում դրանով ասել, մի քիչ քեզ հայ ես գա, դու ազգանունդ հայկական ա, մի քիչ, չգիտեմ, մի տարաս հակի, չգիտեմ, ինչ-որ բան, դհոլ նվագի, մի բան արա, ասենք, բուր չփխի, մի թեթև գոնե այդ հայու գենը մեջ այդ պահի էլի, ամոթը աղջիկ ջան, այդ Քյոմուր գյադեքը, ես իմ ինչ էր, կամ այդ քամակդ, քեզ թվում է այդ քամակդ, ընես մի բան, հա, ընես, բան, ես իմ ինչ, հա, չէ, օրինակ մեր բանը, կողքի հարևանը, տիկին ֆլորը, ես ինձ քամակ ունի, որ քո քամակը դեմը բան, իսկան բան, ինձ մետ քամակ ունի, ոնց այն դու, այն որ դղյակներում ապրես, այդ դղյակի չափ քամակ ունի, բայց տիկին ֆլորը իրան թույլ չի տալի, ասենք Քյոմուր գյադեքի հետ ամուսնան ալբաժանվել, ասենք ինքը նամուսով, ասենք քնի կարմատը հասկանում եք, այնպես չէ էլի, Քիմ ջան, մի քիչ քեզ հավաքի, մի քիչ զուս պայի քեզ, այդ քո այդ վիդեոները, այդ որ ինչու վիդեոներ ունեիր, ես իմ ինչ, ինչու խուժանական, մուժանական, լսի դա վայել չի մեզ էլի, հայուհի ես, եղիր հայուհի, ոչ թե, ապուշ վիդեոներ ունես նում, հենա արի Հայաստան մարդավարի, ասենք են համո Բեկնազարյանի անվան բան, այդ բանում, մետ նորմալ ֆիլմում նկարվի, ասենք ինչ-որ կամ սերիալներում նկարվի, ինչ-որ լացակումած դժբախտ կնիկի դեր տար, ասենք որ, ասենք մի քիչ ոնց որ հայ հոտ գավելից, թե չեն դե ընկել ես, ես մի քիչ ուրիշ բաներով ես զբաղված, հասկանում ես, նորմալ, տենց, իսկ բանը մեկ էլ շատ կարևոր մի կերպար, այդ բանը դեն Բիլզերյանը ինչ, տղա ջան դու զմեց թափվի էլի, առաջին հերթին դենը որն է, չէ մի չէ դես ու դեն, արա մի հատ նորմալ անուն ընտրի քեզ, ասենք Պարկեշտ, Զավեն, Արգամ, ինչքան ավելի սիրուն Արգամ Բիլզերյան, մի քիչ բան է եղել, հետո այն որ վիդեոներ ունես, այն որ շուտ զենքերով սենց ֆրֆրում ես, տղա ջան, այդքան թափով ես, այդքան պլոճիկով տղա ես, այդ զենքերը խրգեր սահման, արա ոչ թե այդ քո վիդեոների տուֆտա վիդեոների մեջ բան ես անում, ես կուրաժի տես ելնում էլի, ում ես զարմացնում, արա դու վաբշե խի բանում չես, պոստերում չես, հե գնաս սահման, արա ոչ թե եկել ես դե Հայաստան ես եկեք ես ցույց ես տալի, ես իմ կամ այն որ վիդեոներ ունի էի շուտ ծտերի հետ, շուտ բան լողավազաններում ընես չոփչոփների մեջ են լկեստվում են բան լրփերի հետ, բան արա դու գոնե մտածես քո հայ ազգի կնի կարմատուհիների մասին, ընկերեսը խալխի հետ օտարամուլ տուֆտա մուֆտա կնանիքի հետևից արա, որը բաներին դեկալ քո լողավազան ասել, մեր բաներին զոմբի ծոյցերին կամ ծիգրովկա ծոյցերին, դո զաբելը, մաննիկը, եղսիկը, տիկին գրիզելդան, վերջի վերջը 76 տարեկան, տար հետը լողավազան մի քիչ բան արեք ախպեր ջան, լկստվեք այդ կնանիքն է վերջի վերջո բան կլնեն, կերջանկանան, թե չէ մեռան գրելով բան, ուտեք Նիկոլի ջուջուլը, ես իմ ինչ, հասկանում ես ինչից է դա գալի, հիմա Նիկոլը քանի ջուջուլանի է, թո մի օր էլ գան ասենք քո բաները լողավազանում լողանան էլ, չէ, դես չեղավ, կամ այդ բան էդ, Սերժ, ինչ է, Թանկյանա ինչ է, այդ դրա մուրուքը, դրա այդ վաշի հակու կապը, դրա տուֆտա մետ, ջինսիրով, մինսիրով, արա եկա մարդ ես արա, եկա մարդ ես արա, ինչո խումբ ունեն, սիստեմ դաունա ինչը, երկու, ղժում, չէ գիտեմ ինչ է, ֆրանսերենա ինչը, արա դուք չեք հասկանում, որ դուք հայ եք արա, հայկական ազգով, կամ Սերժը որ ես ընգր, Սերժը արդեն տեսել ենք էլ ընգեր ջան, նախկիններից, հերիք չէ Սերժերին մեջ բերեք արա, պրծանք արա դրանց վերադարձ չկա, ոչ մի Սերժ չի վերադառնալու, հասկանում եք, մոռացանք այդ ռևանշիստական դվիժենյաները, հասկանում եք, նորմալ արա հայեցի բաներ երկեք արա, բան եք անում արա այդ խմբովդ ղժում, մժում, ինչ-որ գիտար, միտար, արա մարդավարի բան արեք, թար բերեք, չգիտեմ, քյաման չա բերեք,
այդ խմբի մեջ էլի դհոլ բան զուռնա բան կլարնետից բերեք վերջի վերջո նորմալ խումբ ստեղծիք այդ ինչ ես երկում գնացիներ ամերիկայում այդ ինչ էի հիշում եք ես վերջերս երկում էլ բան արագիլ այ քեզ ման ես է հասնեմ ամերիկա ուզում ես արագիլ կերկեմ ուզում ես բան ճնճղուկ չգիտեմ կաչաղակ էլ կերկեմ ախպեր արա խումբ լիշպի ես բան պինգվին էլ կերկեմ ախպեր ջան մենակ թե հասնեմ ամերիկա տեղը Ես որ մի քիչ ձեզ այդ հայու գենը պահպանեք, երի խնդրում եմ ձեզ ժողովուրդ ջան, դիտի հասկացանք սփյուռքը հայ եք, եսի ինչ եք, բան, բայց այդ ձեր սփյուռքը հայերը պետք է իրենց ներքին սփյուռքա թուրքին իրենց մեջից հանեն, հասկանու՞մ եք, ամեն ինչ անեն կոնկրետ մեր Հայաստանի համար, ոչ թե տուֆտամ Ամերիկա, Ֆրանսիա, եսի մի բան, Արգենտինա տեղ, եսի մի ինչ, այդ տուֆտա երկիրներ են, դրանց մոտ ոչ մի բան չկա, հասկանու՞մ եք, ոչ մի զարգացում չկա Եկեք հավաքվեք հայերով ու եկեք մեր երկիրը զարգացեք։ Խնդրում եմ ձեզ, դες չի լինի։